«Մենք ենք մեր սարերը» ժողովրդական անվանումը՝ Դեդո Բաբո, Ստեփանակերտի մուտքի մոտ գտնվող հայտնի խորհրդանշական հուշարձանն է։ Այն խորհրդանշում է արցախցիների արմատները, հողին կառչած լինելը և հավերժությունը։ Արձանը պատկերում է տարեց ավանդական տարազով արցախցի զույգի, որոնց մարմինները ասես ձուլված են հայկական լեռների հետ։ «Մենք ենք մեր սարերը» հուշարձանը, որը փաղաքշորեն անվանում են նաև Դեդո Բաբո, Պապիկ-տատիկ, տեղադրվել է 1967 թվականին։ Հուշարձանի քանդակագործը Սարգիս Բաղդասարյանն է, ճարտարապետը՝ Յուրի Հակոբյանը։ Ստեփանակերտի մուտքի մոտ, բլրի գագաթին գտնվող քանդակը պատրաստված է կարմիր տուֆից։ Այն խորհրդանշում է արցախյան հողի և ժողովրդի արմատների միջև հզոր կապը։ Նոյեմբերի 1-ը Արցախի խորհրդանիշ «Մենք ենք մեր սարերը» հուշարձանի տեղադրման օրն է։ Կարմիր տուֆից քանդակի կառուցումն ավարտվեց 1967 թվականի նոյեմբերի 1-ին։ Քանդակագործը այս հուշարձանում խտացված կերպով ներկայացրել է արցախցիների բնավորությունը, պայքարը, պատմությունը, լինելիության խորհուրդը։ Հողի վրա միայն ավանդական արցախյան տարազով տատիկի և պապիկի գլուխներն են երևում, հայացքները հպարտ, անսասան, մարմինները հողի տակ են։ Քանդակագործի մտահղացմամբ՝ արցախցիների արմատներն այնքան խորն են հողի տակ, որ նրանց երբևէ հնարավոր չի լինի արմատախիլ անել, պոկել հողից։ 2013 թվականին հուշարձանը վերանորոգվեց ու բարեկարգվեց։ Դեդո Բաբոն ոչ թե պարզապես Արցախի խորհրդանիշն է, այլ արցախցիների համար սուրբ վայր։ Հարյուրավոր ամուսնացող զույգեր իրենց հարսանիքի օրը եկեղեցում պսակադրությունից բացի նաև հուշարձանի մոտ են եկել լուսանկարվելու և արցախյան Դեդո Բաբոյի օրհնությունը ստանալու համար։ Արցախը մեր հայերի պատմության ամենասիրուն էջերից մեկն է, և ես երբեք անցյալով չեմ կարող խոսել, և միշտ պատրաստվում եմ խոսեմ և պատմեմ Արցախի պատմության մասին։